Ես ասում եմ, որ այն աշխատանքն է այս պահին իրականացվում, որպեսզի Հայաստան հրավիրեն Միացյալ Նահանգների նախագահին։ Գիտեմ, որ Փաշինյան Թրամփ հանդիպման խոսակցության մեջ հենց այդպիսի քննարկում է եղել, Հայաստանի վարչապետը նույնիսկ եկեղեցիներ է խոնարհված ցույց տվել եւ նշել, որ դուք մեծ շինարար եք, եկեք մեզ օրինակ խորհուրդ տվեք, թե մենք այդ եկեղեցիները ինչպես կարող ենք վերականգնել, եւ Թրամփին դուր է եկել օրինակ այդպիսի խոսակցությունը։ Դե հիմա ինքը շատ էպատաժային այլ կառուցվածք ունեցող նախագահ է եւ շատ լավ է, որ Հայաստանի վարչապետը թույլ կողմերը, հուզական կողմերը օգտագործելով կարողացել է օրինակ ընկերանալ Միացյալ Նահանգների նախագահի հետ։ Համենայն դեպս ես չեմ հիշում որևէ նախագահ, օրինակ Տեր-Պետրոսյան, Քլինտոն հարաբերությունները շատ լավն են եղել, բայց դրանք երբեք ընկերական չեն եղել։ Բայց Փաշինյանը Թրամփի WhatsApp-ի համար է ունի։ Հիմա սա լավ է, թե վատ։ Իհարկե լավ է, եւ մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի դա հնարավորինս մենք ծառայեցնենք մեր երկրի շահերին։